Ari sterile. Vui mnie? Ha du Ari. Ինչի՞ տենց են կանչում զինվորին։ Հանո շատ եք չապտերը տանցել արիստե։ Լսի քեզ ինչ եմ ասում, մի քանի օքո վերստում ես գնում եք մեր տարասքից են աղպա ավակում եք, ասկացար։ Ոչ մի կերպ։ Հանո տամ չմխեմ քեզ։ Պարոն Ալբանդյան, ես այդ հրամանը կատարեմ, երբ որ ինձ իմ վերադասը ասի։ Դուք չեք այդ զիբիլը թափելն արա։ Պարոն Ալբանդյան, ձեր ձեռքերը թողեք։ Հարցիս պատասխանի, դուք չեք այդ զիբիլը թափել, հիմա էլ կգնաք կհավաքեք։ Դուք էլ մեր տարածքը չթափեիք։ Ի։ Պարոն Ալբանդյան, ինձ չխփեք։ Այդ ո՞նց խոսում է զինվոր։ Ձեր ձերս, ձերս թող։ Ձերս թող։ Ձերս թող։ Ո՞վ է քորը։